Շարունակում ենք թողարկումը։ Այս շաբաթ իշարս այլ կարևոր միջոցառումների Գյումրու քաղաքապետարանում բացվեց Հայաստանում տեղական ժողովրդավարության գործակալության գրասենյակը, որի նպատակն է խթանել տեղական իշխանությունների և քաղաքացիական հասարակության համագործակցությունը։ Գյումրին երկրորդ քաղաքն է Հարավային Կովկասում, որտեղ հիմնվեց Եվրոպական խորհրդի տեղական ժողովրդավարության գործակալությունը։ Այս առիթով Գյումրիում էին եվրոպացի պաշտոնյաները, Վրաստանի Քութայիսիի քաղաքային իշխանության և Հայաստանի Հանրապետության համայնքային միության ներկայացուցիչները, հյուրերին ընդունեց քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Նախ հյուրերը և Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանը լրատվամիջոցներին ներկայացրեցին Եվրոպայի խորհրդի տեղական ժողովրդավարության գործակալության խնդիրներն ու նպատակները, նշելով, որ Գյումրին որպես զարգացող և տարածաշրջանային կարևորություն ներկայացնող քաղաք ընտրվել է այս ծրագրում։ Գյումրիում բացվող գործակալությունը թվով 13-րդն է, բայց 13-րդը լինելը վատ բան չի նշանակում, քանզի կարող ես հիմնվել նախորդների փորձի վրա։ Քութայիսիում արդեն կա, այս տարի Գյումրիում, մյուս տարի Ադրբեջանի որևէ քաղաքում կարող ենք ունենալ նման գրասենյակներ։ Մեր նպատակների իրագործման մեջ կարևորն այն է, որ բոլորի համար ավելի լավ ու նպատակահարմար է կապը տեղական մարմինների հետ։ Իր հերթին Հայաստանի համայնքների միության ներկայացուցիչ Էմին Երիցյանը նշեց, որ թեև Հայաստանում տեղական ինքնակառավարումը այս տարի տոնում է հիմնադրման 15-ամյակը, սակայն շատ հարցերում համայնքները միայնակ են իրենց խնդիրների լուծման գործում, մասնավորապես քաղաքացիական հասարակության զարգացման հարցում։ Ուստի Գյումրիում գործակալության ստեղծումը մեծ նշանակություն կունենա։ Գյումրիում գործակալության տեղակայումը մի քանի հավելյալ արժեք է ստեղծում։ Առաջինը, որ Գյումրին բոլոր ժամանակներում էական դերակատարությունն ունեցել Հարավային Կովկասում և երկրաշարժից հետո Փարքաստո և Գյումրին և գյումրեցիները արդեն իրենց մեջ կշտկել են։ Եվ մենք բոլորս, նաև Հայաստանի այլ տեղական իշխանություններս, ակնկալում ենք Գյումրից ավելի մեծ դերակատարություն նաև ռեգիոնում։ Նշվեց, որ Եվրախորհրդի այս գործակալությունը բազմաթիվ ծրագրեր է մշակելու ոչ միայն ժողովրդավարության, այլև քաղաքային տնտեսության զարգացման և Հարավային Կովկասում համատեղ ծրագրերի իրականացման ուղղությամբ։ Այն նաև Եվրոպական ինստիտուտների հետ աշխատանքային հարաբերությունների սկիզբ է դնելու։ Այս գործակալությունը, ասեցիք, որ 13-րդ գործակալությունն է բացվելու, և մենք շատ ուրախ ենք, որ այդ երկար տարիների աշխատած ձեր փորձը ուսուցման կարգով, ընկերական ձևով, ուրեմն մենք կսովորենք համատեղ աշխատելուց, որովհետև ընդամենը 15 տարեկան է տեղական ինքնակառավարումը։ Իհարկե, քաղաքացիական հասարակություն ձևավորելու կապակցությամբ տեղական ինքնակառավարման մարմինները և հասարակական կազմակերպությունները և ինչու՞ չէ ժողովուրդը իրար հետ համատեղ աշխատելու այս գործակալությունը կօգնի։ Վերջապես կենտրոնացումից պետք է մարդիկ դուրս գան և մնացած քաղաքներն էլ ավելի համահունչ զարգանան։ Քաղաքապետը մի քանի շեշտադրումներ արդեն հիմա արեց և նաև մամուլի ասուլիսի ժամանակ, և այս գրասենյակի բացումը Գյումրիում նոր թափ կհաղորդի որոշակի գործընթացների, որոնք իրենց նշանակությունը կունենան ոչ միայն Գյումրու համար, այլ նաև մեր հանրապետության մյուս քաղաքների և բնակավայրերի համար։ Գործակալության բացմանը ներկա էր Գյումրիի հետ եղբայրացած Քութայիսիի քաղաքապետի տեղակալը, ով ևս կարևորեց փոխգործակցությունը։ Գորոդ Գյումրի, գորոդ Քութայիսի, դա վտարի է գարադա ռեսպուբլիկա, ոտ սատվեստվենա Հարմենի գրուզի։ У нас вот схожие истории, можно так сказать. В Кутаиси сейчас работает очень много государственных заведений, которые переносили из Тбилиси в Кутаиси. Это очень эффектно вот, повлияет на развитие города. Այնուհետ տեղի ունեցավ հուշագրի ստորագրում, որին մասնակցեցին բոլոր շահագրգիռ կողմերը, այդ թվում ներկայացուցիչներ հասարակական կազմակերպություններից։ Ստորագրմանը հաջորդեց գրասենյակի բացումը, որը կգործի Գյումրու քաղաքապետարանի շենքում։